Արմեն Բեգոյան, այս Հերաթի փողոցի սկզնա մասում, որ բերել եք այս սոճին տնգել եք երկու մեծ փողոցների արանքում ու չջրվող տարածքում, պարզ էր, չէ՞, որ պիտի չորանար էսի։ Բնականաբար դրանք պետք է չորանային, բնականաբար, չէր կարող այդտեղ աճել։ Բայց սա միակ դեպքը չի, այս թանկարժեք սոճիները արդեն մի քանի տարեկան, որոնց արժեքը 100 հազարից ոչ պակաս է, եթե ոչ 150 կամ 200 հազար դրամ, մեկ հատի արժեքը, չորանում են քաղաքով մեկ, Եռաբլուրում տնկածներից հա չորացել, ես ֆոտոն ունեմ գայի արձանի կողքը, ցույց տվեցի օրեր առաջ, որ էլի չորացել է, բայց Սայաթ Նովա Բողոտայի վրա ոնց որ մի հատ կա, որ կպել է ու չի չորացել։ Այդ մի հատն էլ որ կպել է, ուրեմն պետք է շատ գոհ լինենք, հետագայում կչորանա։ Սենց մի քանի ամիս առաջ Երևանի կանաչապատում ՀՕԱԿ-ը այս մեծ սոճիներից հատնել քաղաքի տարբեր հատվածներում, չջրվող, չխնամվող հատվածներում, նաև ու այս վառ օրինակն է, ծառը այսպես չորացել է երկու ամսվա ընթացքում։ Ես նախորդ օրերին, երբ որ Աբովյանի արձանի տակ այդ վարդերը ջրող հոպարին հարցնում է, ասում է, իսկ այն վերևի բանը սոճին ձեր տարածքն ասեցա, ասես ջրում եք, ասես ընդ ընդհանրապես չենք էլ գնում, չենք էլ խնամում, ու կարծում եմ պարզ է այս տեսանից, որ ստեղ չեն գնում ու չեն խնամում, ու սա կենտրոն վարչական շրջանի սկիզբն է, այստեղից սկսվում է կենտրոն վարչական շրջանը, այսպես հատվածներով քար, աղ, բան, այսպես հատվածներում, ստեղ նախկինում եղել է կանաչ տարածք, նախկինում եղել է, նայեք նույնիսկ ծաղիկները ստեղ չորացած, այստեղ ծաղիկներ եղել են, վաո, մենք քշել են, այստեղ նայեք ծաղկանոց ա եղել, այն հատվածում ոչ մի տեղ չկա կանաչ տարածք, այնտեղ չկա կանաչ տարածք, սա կենտրոն վարչական շրջանի մուտքն ա, հենց սկիզբն ա, ու ինքը այս վիճակում այն մասում ևս կանաչ հատված պետք ա լիներ, որը գոյություն չունի, արդեն ամբողջովին չոր ա, այս սա ամբողջովին չորացել ա, վերևի հատվածն էլ արդեն սա քաղաք համարեք չկա էլ, ու դուքսքի փակ արմատային համակարգով գառնանը տնկած 100-150 հազար դրամանոց ծառը չեք կարում աճեցնեք քաղաք։